So Unity, why do you like Unity? Ինչու ոչ գնոմ, օրինակ, ոչ ինչ ես դու գնոմի մասին կարծում, որովհետև գնոմ հիմա մենք գնոմի մասին ենք ուզում խոսել հենց մտավորապես, հա, որ իրանց դեմ բան են պատենտ հայց են ներկայացրել, օրինակ ինչու ոչ գնոմ, ոչ ինչ ես դու գնոմի մասին մտածում։ Հա, իրականում ես հեչ լավ բանը չեմ մտածում գնոմի մասին, սկսած այդ, որ Ubuntu-ն փոխվեց գնոմի, ու իրանք ոնց որ փոխեցին, ինչ որ ինտերֆեյսը նման թողեցին, ու հետո փոխեցին կեսը, այսինքն մի մասը ենք Unity-ն վերցացին, Unity design-ը փորձեցին պահպանել ու պորտանել իրան գնոմի վրա։ Իմ համար էլ տենց տեսք ուներ էլի, այսինքն ես իրան գնոմը նայել եմ մինչև այդ, գնոմը լավ, ուրեմն մի երկու բան, ուրեմն մի հատ բան կար, այս Medium-ի poster էի ճարը, 5 poster ու ինչո մարդ նկարագրում էր լավ UX օպերացիոն համակարգերում, թույն բաներ, ինքը խոսում էր 90%-ով Mac OS-ից 90-որ թվի, չգիտեմ ինչ։ Այո, հին դիզայնը, that was fun։ Հա, ու գժական բաներ, ահա որ դուրս եկավ, ինքը խոսում էր ինչ որ simplicity, ես ինչ, ու շատ կայ բանը, այդ share կանեմ հետո YouTube-ում, հետ գտնեմ։ Ուրեմն ես կփորձեմ share անեմ իմ screen-ը։ Հա, էլի փորձեք գտնել share-ել, էլի, շատ հավես գնալ։ Հա, փորձեմ այդ share անեմ իմ screen-ը, եթե դա հնարավոր։ Այդ դա հնարավոր, ուղղակի ես երկու monitor-ը օգտագործում։ Պետք է 99 invisible podcasting central, որ դա մի հատ անալիզ անի, OS-երի գրաֆիկական ինտերֆեյսները։ Կարևոր է, ես ունեմ տենց մի քանի բան, հիմա ես տեսնում եք իմ screen-ը, թե Այո, պետք է տեսնեմ ընդհանրում։ Մի վարկյան ես Ռուբենը բան, իսկական ձկներ ունի, իրան էկրանին ձկներ պետք չեն։ Բայց դա էլ իրա ոնց որ դա Unity էլի հավես պահերից է, որ ինքը քեզ սահմանափակում է, ուզած չուզած։ Մի վարկյան ես մի հատ փորձեմ ես միացնել ու ես անջատել, տեսնեմ կստացվի թե չէ, սենց ավելի հարմար է ինձ։ Ահա, ոնց որ ստացվեց։ Okay, okay. Այո, շատ լավ։ Okay, this max screen-ս։ Այո։ Հա, ուրեմն մի քանի բան կա, որ ես ինչ շատ ա դուր գալիս։ Ստեր, առաջինը լինելը իր multi desktop ու այդ multi desktop-ի desktop-ի fixed լինելը։ Այսինքն մենք ունենք ինչ-որ 4 workspace, հա։ Ահա, ու 4 workspace-ի վրա դու միշտ գիտես, որ դու կարաս keyboard-ով navigate-ը լնես, ու ենթադրում որ գնոմում է նման բանկը, բայց գնոմում գնոմ 2-ը իմ համար իդեալական էր, ու ես գնոմ 2-ից հետո երկար ժամանակ օգտագործում էի XFCE-ի, զուտ նրա պատճառով, որ ինքը նման էր գնոմ 2-ի, հա, ու իմ համար ամենայն դեպքում ու գնոմ 2-ից հետո իրենք փոխեցին գնոմ 3, ես ինձ նայեցի վրան, ասի՝ «Յախ», ու իրենք հետո ես օգտագործեցի XFCE ու փոխվեցի հետո Unity։ Ուրեմն ի՞նչն է ինձ դուր գալիս Unity-ի մեջ։ Ինքը իրականում սաղ մակոսական տես այդ Mac-ից վերցրած feature-ները կամ մեծ մասը, բայց ինձ թվում է դրանք շատ խելացի մտածած բաներ են ու լավ, օքեյ, մասամ ինչ է այս կոնկրետ դուք գալիս։ Ինձ թվում է դու մի վախեցի երկարացնելուց, լավ էլ երկարացրու, լավ է, երկար խոսա։ Բացատրեմ, ուրեմն մի երկու բան, 90%-ով… Որտև չի լինում խորանալ առանց երկարացնելու։ Ահա, ուրեմն 90%-ով ես օգտագործում եմ իմ լապտոպը, ու լապտոպը ունի համեմատաբար փոքր սքրին, ու քեզ պետք է լիքը screen estate, հա, այսինքն դու ունենաս մի մեծ տեղ, որտեղ դու ոնց որ ավելի շատ screen, քան screen։ Windows-ում դու ունես, հա, այս panel-ը, երբ որ ինքը ես ներքևն է ընդհանրեն, ու ինքը ոչ մի տեղ չի կորի, հա, դու կարաս principle-ն hide անես, բայց ինքը ներքևն է, ինքը միշտ ներքևն է, ու մենք ոնց ես նայում եմ, մեզ համար ամենակարևորը ոչ թե այս աջ ձախ panel-ներն է, այս vertical space, հա, ինչքան շատ vertical space ես ունենամ, անձամբ ես, այդքան ինձ… Ներողություն, դու ինձ ես ցույց տալիս, ոչ թե քո desktop-ը ինստալում է։ Ես ինձ էկրանին եմ ցույց տալիս, ոչ թե desktop-ին, ուզում ասեմ, okay, vertical space ասենք, ու այս vertical space-ը ինչ է նշանակում։ Մենք ունենք հիմա, օրինակ, հիմա, okay, ես իմ Nintendo-ի սրճերն էին, okay, մենք ունենք Firefox, ու Firefox-ը
ինչքան տեղա զբաղացնում, հա, մենք ունենք այս Firefox-ի պատուհանը, ճիշտ է, մենք ունենք այս իրա search bar, ասեմ, չգիտեմ, URL bar, հա, ինչ որ է, ու ունենք tab-երը. Tab-երից բացի մենք ունենք այս իրա վերևի panel-ը, այս unity-ն է, ու ունենք այս իրա այս բանը կոչվում, ինչ որ top menu, global menu, հա, ինչ որ տես մի բան։ Հիմա ինչն է հավեսը։ Երբ որ մենք ունենանք, հիմա մենք ես պրոստը կգրեմ, հա, GNOME 3, հա, ու մենք մի հատ գնանք GNOME 3, ինչ-որ մի հատ window, ինչ-որ մի հատ full screen window, որը մի անգամից կհասկանաք ինչի մասին է խոսքը։ Մենք ամենաքիչը մի panel կորցնում ենք, ամենաշատը երկու։ Հիմա կասեմ, ինչն է նկատի ունենք Firefox, հա, օրինակ, նույն Firefox-ի օրինակով։ Okay, es es idealakan orinaka. Orinaknets mekna, ha, es mish che vor sens tes kuni, bats orinak. Tasnumek es nakare, ha? Aha, asteg bar chka pastatsi. Asteg mer mot ka mi hat vereva panel, mi hat nerkheva panel, vortag es minus plus, ha, u x na tegakayvats. Mi hat yerort panel, vortag ka file, no savants or spanerena, ha? Ուն ֆայլ պանելը, հա, մենյուն իրա ու թաբերը նոր, այսինքն 1 2 3 պանել, իսկ ստեղ ես ունեմ ընդամենը մի պանել, ու այս մի պանելում տեղավորվում ամեն ինչ, շատ հարմար է, աստված, ես չէի մտածել այդ մասին, հա, դա շատ գժական է, դու 3 պանել ոնց որ պրոստը նվիրում ես անիմաստ տեղը, որոնք երբեք չի օգտագործում։ Հիմա երկրորդ պահը, ուրեմն մեր փակելու կնոպքան գտնվում է, այսինքն, չէ, փակելու կնոպքան չէ, նույն կարանք window-ն, հա, վերցնենք ու տեղաշարժենք unity-ն, ոչ մի խնդիր չկա։ Հիմա, բայց մեր menu-ն ինքը միշտ նույն տեղն է, ու դա շատ լավ է, որովհետև մենք գիտենք, որ եթե մենք մուկը տանում ենք վերև ու ձախ, մենք գտնվում ենք արդեն մեր menu-ն, հա, այս ոնց որ իմ համար էլի սենց game changer։ Այդ արդեն Mac-OS-ից է գալիս, եթե ճիշտ եմ, ես շատ հարմար է, ես նոր եմ այդ հասկացել։ Ու ես մի բան, ոչ թե ասում եմ vertical space-ը իմ միակ բանն է, որ ահավոր կարևոր, շատ-շատ կարևոր, շատ կարևոր է, որ քո բանը չդառնա ինչ-որ clutter, չդառնա ինչ-որ բան։ Հիմա երկրորդ պահը, որ ինձ գնոմ իրեքում ահավոր դուր չի գալիս, ես իրա պանելների եռանկյուններն եմ ֆարքյան, ինչ-որ մի հատ menu, հա, գնոմ երեք, ինչ-որ menu, հա, դերի ինչ-որ մենյում ես, okay, ես շատ լավ օրինակա, ինքը օգտագործում է այս վերևի պանելը ու ինքը բացում է մենյուներ, ու այս մենյուի վրա, ինչպես միշտ, մենք ունենք ինչ-որ սենց ինչ-որ bezel, հա, անիմաստ, այս եռանկյունիկը, որը ոնց որ, հա, բան չի փոխում գլոբալ առումով, բայց ինքը ստեղծում է առաջին ինչ-որ inconsistency, քո UI-ը ոնց որ դա կապծրած լինի, էլի, ոնց էս բերել են, դրել են վրեն։ Ու իմ համար տենց է։ Կարող է ես GNOME 2-ի սիրահար մարդ եմ, դրա համար ինձ այսինքն այնքան ոչ մի բան չեմ տեսնում, բայց համենայն դեպս սա շատ մաքուր է, ահավոր կոկիկա, դաժե հիմա նայեք, օրինակ ինքը ունի shadow-ներ, այս window-ն, հա, ինձ որ ես hover եմ անում ինչ-որ մի բանի վրա, ինքը ունի shadow-ներ, ու ինքը այնքան լավ է նայվում այս shadow-ները, այս UI-ի մեջ, ոչ մի ոնց որ, նո իմ համար իհարկե, կարող է սխալեմ, բայց համենայն դեպս ոչ մի ավելորդ բան չկա ստա, օքեյ, իսկ ստա օրինակ մենք ունենք ինչ-որ եռանկյուն, ինչ-որ տարօրինակ border, հա, ու կոնկրետ իմոտ նա ստպավորության, ոնց որ իրենք բանու գործ չունեն, դասնոստով կպցնում են UI-ը իրար, ու մի հատ պահել, մյուս պահը unity, որ ինձ դուր է գալիս, իհարկյան, դա ի՞նչն է, մի վայրկա, ինձ ենչ էր ինչ հատուր կար ես ստեղ, միրականում ինձ թվում է այդքանը, հա, թե չէ, հա, ու մեկ է ես ալտով, սա շատ հարմար բանա, ու ինքը ոնց որ լուբոյ բրաուզեր լինի, ինչ-որ ծրագրի մեջ աշխատում, այսինքն ինձ պետք է history, ես սխմեմ alt, ինքը բերում ես հուդա կոչվում, ոնց որ, ու ինքը ոնց որ ցանկացած ծրագրում աշխատում, ու դու կարաս ասենք պորիստած history, հա, ու ոնց որ շատ արագ ինքը բերում է ու դու ունես ինչ-որ history, օրինակ, հա, ամպեմ ընչի history post-ը, բայց իմ աստայ, հա,
Դա իհարկե իր integrated բանն է, հա, հրամանները, ասենք, աշխարհի միջից ցանկացած բանի հետ։ Ոսկե եթե GIMP լիներ, կասեր օրինակի համար resize ու հենց սեղմես ինքը արդեն resize button-ը կընտրեր։ Այո, այո։ Ու դա գժական է, այդ ոնց որ երրորդ բանն է, որ ասենք, հա, չգիտեմ, search run redo image պետք է երևի անես։ Չէ, դու բաց VS Code-ի մեջ ես, հա։ Հա, VS Code-ի մեջ նույն բանը աշխատում է։ Ու VS Code-ը այդտեղ իրանք բան էին ավելացրել, ես մի քանի update առաջ ես download արեցի ու տեսա ոնց որ ես փակելու ու resize անելու ես իրանց button-ները գնացել էին աչ մաս ու ես էլի ոնց որ իմ real estate-ը ոնց որ այդ estate-ը կորցնում է այդ տարածքը ու լավ էր որ գոնե իրանք ինչ-որ setting էին թողել, ես setting-ը փոխեցի ու ինքը եկավ sense հետ ու ես sense oh ես իդեալական ոնց որ էլ ոչ մի բան քեզ պետք չի ու ինչքան քիչ բան կա դեսքթոպին, ինչքան շատ դու տեղ ունես քեզնով զբաղվելու, ինչքան շատ տեղ ունես դու ծրագրերի համար, ոնց որ այդ մի քանի բանն է ինձ թվում է, որ ամենակարևորն է իմ համար։ Հիմա ինձ դրա գնոմը չի ապահովում, ու չի կարող ապահովել, որտեվ իր դիզայնը լրիվ ուրիշ է։ Ես միակ տարբերակը գտել եմ, ու առաջ տարբերակ, եթե ես update-ը լնեմ կամ չգիտեմ որոշեմ փոխեմ ես unity-ն կամ գցեմ ներ unity կամ անցնեմ KDE-ի, որովհետև KDE-ն ահավոր customizable-ա, հա, իր մեջ դու կարող ես անես տենց ինչ ուզես, բայց դա իրավատ կողմը ունի, դու կարող ես անես ինչ ուզես ու փչացնես մի բան։ Հա, ի դեպ, այդ փչացնելու մասին, ես լիքը setting-ների հետ եմ բզբզացել desktop-ների ու ես լիքը փչացրել եմ desktop-ները ու ինձ դուր չի գալի դա։ Ես չեմ ուզում նենց բան անեմ, որ ես չեմ կարող revert-անեմ։ Okay, DU-ում ես դա նկատել եմ, ես XFCE-ում եմ նկատել։ Դու կարող ես first right click անես panel-ի վրա ու ջնջես։ Ուֆ, ու դա գնա ու գտի։ Հա, I think ու դա ոնց որ քո գլխավոր աշխատանքային panel-ն էր, որտեղ ինչ որ չգիտեմ charge-ներ գրում կամ չգիտեմ Wi-Fi-ի այդ icon-ներ, applet-ներ եւ այլ եւ այլ։ Հա, մի բան էլ, ես կարացա ստեղ ստարքեմ, ես չգիտեմ կարամ ցույց տամ թե չէ, բայց ես Unity-ի տակ կարեցա config անեմ gesture-ներ ու ինքը դարավ իմ համար sense complete system, երբ որ ես ունեմ բավականին մեջ touch pad, իսկ իմ touch pad-ը նու հա ես կփորձեմ sense ցույց տամ։ Շատ սիրուն notebook-ա, ես չեմ տեսել այդքան սիրուն notebook ազնի, ահա ոչ սիրուն, ես անօրինալ տեսա, ասի վայս ինչ սիրուն ա աստված։ Այո։ Ես ուրեմն ես ամեն անգամ հիանում եմ այս նոթբուքով։ Ինքը ունի բավական, նո ինքը Mac clone այդ տակում, այսինքն մարդիկ փորձել են Mac ստանան չինացիները ու ստացել են բավականին լավ մեքենա, ինձ թվում է։ Ինքը ունի բավական մեջ փաթ։ Mac-ից սիրուն ա ինձ թվում է, շատ, շատ, ավելի շատ պարզ ու ավելի շատ հավես դիզայն ունի։ Հա, ու ինքը բավականին հզոր ա։ Այսինքն մարդիկ, ով որ այդ նոթբուքը վերցնել է ու Linux-ը վրան քշելու, վերցրեք ու քշեք, միակ բանը որ չի աշխատում, դա իր մատնահետքի սենսորն է, որտեղ իր համար driver չկա։ Ես իրականում ուզում եի ասել, որ իր keyboard-ը, որը full sized keyboard է, ու ինքը էլ 15 ինչա, չէ՞։ Այո, 15 ինչա ու շատ հարմար է։ Օրինակ իմ մոտ էլ է 15 ինչ MacBook, բայց ինձ ահավոր դուր չի գալիս, որ ես չունեմ page up, page down-ի ու end-ի home-ի կոճակները, դա իմ համար այդ կարոտ է, ասենք իմ դելից, էլի։ Հա, իր layout-ը ահավոր լավն է, ցենց ըմբար ցենց սա ձեռքի տակ է ու այս touchpad-ն էլ է շատ մեծ, հա, հիմա touchpad-ից։ Ես կարացա բանան gesture-ներ անեմ։ Օրինակ ես հիմա ցենց four finger down եմ անում ու հոփ ես ունեմ սաղիմ պատուհանները, հա, պաստորեն, ու ես սա մինչև հիմա մինչև այդ չունեն, ու ես եմ արել, բայց ամենայն դեպս ինչո 3 մատով աջ ձախ ու ես ունեմ իմ սքրիները, 4 մատով վերև ու ես ունեմ տվյալ դեսքթոփի window-ները, հա, ու 3 մատով թե 4 մատով, եթե չեմ սխալվում, ձախ աջ 4 մատ, 4, 3, ես չեմ հիշում արդեն, հա, 3 կամ 4 մատով, 4 մատով, մի վերկյան, sorry, հա, օրինակ 4 մատով աջ ձախ ես ունեմ բան, back next, հա, այսինքն ես մուկ պետ չի ինձ էլ, ես կարողանում եմ շատ արագ navigate-ը լնեմ իմ workspace-ում, նու, դա ինչ-որ մասով Unity-ի շնորհքն է, ինչ-որ մասով
ու մի հատ ինչ-որ ծրագիր էր, որը իրականում emulate-ը անում Unity command-ները, այսինքն ինքը հոտքիներն է emulate-ը անում, բայց համենայն դեպս շատ հարմար է, ահա որ ֆունկցիոնալ է ու չգիտեմ, ես շատ եմ սիրում այս ամեն ինչը, ինչ հատ դուր գալիս, որ դու հնարավորություն ունես full featured ինչ-որ մի բան ունենաս, product ունենաս, որը կարելի ասել կարելի օգտագործել նաև corporate ինչ-որ ստանդարտ, որպես որովհետև ոչ մի ավելորդություն մեջը չկա, ամեն ինչ աշխատում է ու դու չես արիտաս, այդ ամենակարևորն է։ Հա, I think customizability-ն շատ լավ բան է Linux-ում, հա, մենք բոլորը սիրում ենք ինչ-որ բռնենք ու panel ջնջենք, բայց ես դրա պատճառով շատ ժամանակ ստիպված եմ եղել մի հատ մտնեմ root-ով ու ջնջեմ compis-ի director-ին, զուտ որ վերականգնեմ ինչ default setting-ներ կան, որ ես կարնամ ինչ-որ մի բան տեսնեմ գոնե։ Այո, ես ուզում եի հարցնել, compis-ը դեռ կա, հա։ Այո, այո, ես հետո ուզում եմ հարցնել, իսկ KDE-ում compis-ը աշխատում թե KDE-ում ինչ-որ, իսկ plasma-ն այդ window manager-ն էր, compis-ի փոխարեն ինչ-որ բան է։ Հա, բայց կարաս KDE-ը առած plasma-ը քշես։ Yep. Չգինեմ, ճիշտ ասած։ Իրանք, բանը, ես հիշում եմ, երբ որ պլազման նոր էր դուրս եկել, ես բզբզում էի, այնտեղ կարող էիր բանը ընտրել, որ լոգինի ժամանակ կար KDE պլազմա ու կար KDE ճակերտների մեջ, բակագծերի մեջ գրած էր ոնց էր կոչվում old graphics, ու ինքը արդեն բացում էր KDE-ին առանց պլազմայի, որ ասենք ավել ռեսուրսներ չուտի։ Ահա Շեքսպիր, բայց դու բան, երբ անցերքան Linux-ի փաստորեն։ Ես Linux օգտագործում եմ մոտավորապես 11 տարի։ Հա, ու օ, օքեյ, ու Windows-ից անցնել ցավոտ էր, քեզ համար։ Ես ամեն ինչ որ, նո, այն վաղ դես փոքր էի ու այն ժամանակ ես տես լեզուն էր շատ լավ չգիտեի, ամենայն դեպս անգլերեն։ Ու ինձ օգնություն էին գալիս ինչ-որ ֆորումներ, որտեղ ասենք ինչ-որ կոմանդներ էին դրած, ես առանց հասկանալու, երևի ես ոչ միայն առանց հասկանալու սաղրան եմ անում, ինչ տեսնում եմ։ Ոնց որ եթե դուք տեսնեք, ոնց որ ինչ-որ ֆորումներում գնաք, գրեք RMRF աստղանիշ, գրեք ու ինձ լինքը տաք, ես կարող դառնամ։ Հա, ու բան, ուրեմն այն ժամանակ իմ մոտ ասենք ես ինչ-որ բան էի փչացնում, նո, այն վաղ թելը դրայվերների խնդիր շատ ծանր էր։ Ու ին վաղտ իմ բանը, ոնց որ համակարգիչը չուներ on-board video card Intel-ից, հա, ինքը ինչո բան ուներ, ես համոզված չեմ, որ դա video card էր, ես ենթադրում եմ դա, եթե հնարավոր է, դա լավ չեմ պատկերացնում, իսկ հիմա CPU-ից էր վերցնում, այսինքն ինչ-որ CPU-powered video card էր, էլի, ու երբ որ ես փորձում եմ ինչ-որ Nvidia-ի, հա, չէ, ուներ, ինքը ինչ-որ on-board առանձին վիդեո քարտա, ինքն Intel չէ, ինչ ուրիշ բան էր։ Ու երբ որ ես փորձում եի Nvidia-ի վիդեո քարտը բան անել, ինքը թռնում էր ու ոչ մի անել չէր միանում, ցենց black screen, ու ես ստիպված էի նորից ինստալ անել, ես մի 4 անգամ առ սկզբում այդ compis-ի setting-ներից խաղալուց հետո էի մեկ-մեկ reinstall անում սոսը, հետո հասկացա, որ կարամ ուղղակի user setting-ները ջնջեմ, ու հետո տենց գնաց, բայց այն ժամանակ շատ ծանր էր։ Բայց ինձ դուր էր գալի ինքը երկու պատճառով։ Առաջինը ոնց որ ինքը շատ արագ էր ու ես չունեի վիրուսների խնդիր, որ ես որպես մարդ, որը շատ խաղ չի խաղացել փոքր ժամանակ, ոնց որ չեմ զգացել ցավը, հա, ինչ գինեմ Windows-ից անցնելու Linux-ի, ինձ ոնց որ պետք էր իմ browsing platform-ը մեկ է այդպես բզբզալու, էլի բզբզալու է, ինչքան ուզած այդտեղ կա։ Այն ժամանակ ես բան էի, էլի Ubuntu-ի քշում, այդ Unity 2-ով։ Ու այդ Unity 2-ով Ubuntu-ն, ու շատ լավն էր էլի իրականում, Unity 2-ը ընդիր բաներ ապահովում է ընդհանուր, հա, որակ ասեմ, չգիտեմ։ Ես հասա մի բան կփորձեմ գտնեմ, ինքը KDE-ի վրա ինչ-որ մեկը սարքել է, հեսա share կանեմ, դուք կարաք մի ռոպե խոսակ առանց ինձ կամ կարանք իր հետ խոսա, ամենայն դեպս KDE-ի վրա մեկ… Իսկ Unity development-ը հիմա բան է, տենց կանգնեց… Հա, իրանք ոնց որ… development-ը Unity… Իրանք ոնց որ ունեն Unity 8, որը հանեցին ու տենց թողեցին, բայց Unity 8-ին զուգահեռ իրանք այդ Unity-ն տանում են mobile-ի վրա։ Ու այդ UB ports-ը, հա,
իրանք ոչ մոբայլի վրա են տանում, խնդիրն է անում, որ իրանք Ubi-Parts-ը առանձին է կանոնիկալից, հա։ Հա, կանոնիկալը էլ չկա, չէ, դուք կանոնիկալի Ubi-ի ինչոր range չկա։ Իրանք ինչոր մեկը Ubi-Parts-ի պես իսկական desktop ոչ mobile unit-ին վերցրել է, թե Ubi-Parts-ը desktop unit-ին էլ է փաստորեն օգտագործում, որտեղ իրանք ուզում էին, որ դու դնես ու ունենաս նույն ձև համակարգիչ, չէ՞ կարծես։ Հա, իմաստը այն է, որ իրանք են սարքում, բայց իրանք նույն կներեք։ Հա, կներեք։ Հա, ուրեմն սա իմաստը այն է, որ կներեք, ես պիտի պատասխանեմ։ Հələ, take your time։ Ուզում եմ մի ուտար, բայց